Մանասյան քիչ առաջ, մոտավորապես 1 ժամ առաջ Նորքի թաղապետարանում թաղապետի մասնակցությամբ եւ ոչ միայն ծեծկռտուք է տեղ ունեցել, արդյոք դուք տեղյակ եք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ է արել եւ նշեմ, որ այլ քաղաքացին, ով ծեծկռտուքի է ենթարկվել, նրան բերման են ենթարկել ոստիկանության բաժին։ Շնորհակալ եմ հարցադրման համար, ճիշտն ասած կառավարության նիստին էի, ենթադրում եմ, որ ինքս այդ պատճառով չեմ հասցրել ծանոթանալ տեղեկատվությանը, իհարկե ծեծկռտուքի եւ հետագա գործի հետ կապված, քրեական վարույթ նախաձեռնելու եւ այլ հարցերի հետ կապված մենք ուղղակի պատասխանատուն չենք, բայց հիմա անմիջապես վերադառնամ գրասենյակ, հասկանամ, թե մեր գործառույթների շրջանակում ինչ անելիք կա եւ նաեւ կարող ենք տեղեկատվությունը ձեզ փոխանցել այդ թվում։ Այն ինչ տիրում է մեր երկրում ես ատելության մթնոլորտը ընդհանրապես նախ երեկվանից է սկսել այս միջադեպի առումները, երբ Նորքի թաղապետը անվայելուչ արտահայտությունները իրեն թույլ եւ չնայած եւ ոչ միայն իր կողմից է եղել եւ ըստ ձեզ արդյոք պիտի 3 նա հրաժարական տված չլիներ կամ իրեն պաշտոնից հեռացրած չլիներ, որ այսօր այս միջադեպը տեղի չունենա։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հանրային պաշտոնատար անձանց հետ կապված ամենակարևոր ինստիտուտներից մեկը նրանց էթիկայի եւ բարեվարկության գնահատման ինստիտուտն է, որը միանշանակ չեմ ասի, որ Հայաստանում գոյություն չունի, միանշանակ կան առանձին մարմիններ, որոնք զբաղվում են այս հարցերով, ըստ էության մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը չէ այն մարմինը, որը զբաղվում է պաշտոնատար անձանց էթիկայի հետ կապված հարցերով, բայց նաեւ համարում եմ, որ այս ինստիտուտը Հայաստանում բավարար չափով կայացած չէ եւ հատկապես այն պաշտոնատար անձանց հետ կապված, որոնց առնչությամբ չկան պատշաճ էթիկայի գնահատման ինստիտուտներ, դրանք պետք է կատարելագործվեն, բայց նաև կարծում եմ, որ յուրաքանչյուր նման դեպքով, այո, պետք է էթիկայի հարցը գնահատման առարկա դառնա։ Հիմա տեսեք, դուք բառարանային բացատրություն եք տալիս երեգույթներին, հանրությանը հետաքրքիր է, ինքը այս երկրում պաշտպանված է, թե պաշտպանված չի։ Հիմա ես բերեմ օրինակներ, ազգային ժողովում տեսախցիկների առաջ ԿՊԱ-ական պատգամավորը սեռական բնույթի հայհոյանքներ է տալիս։ Ուղիղ եթերում թաղապետը խուլիգանական պահվածք է դրսևորում։ Բարձրաստիճան պաշտոնյայի հայրը համբալ է անվանում քաղաքացիներին։ Հիմա դուք ասում եք էթիկա, դատապարտում եք այս արարքները եւ իրավական, բարոյական ու քաղաքական ինչ հետևանքներ սա պետք է ունենա։ Խայլակ ջան, չգիտեմ, ինչքանով էր գնահատականը բարերանային լինելու կամ չլինելու հետ կապված եւս այս համատեքստին համապատասխան, որովհետեւ ես ի սկզբանե նշեցի, որ ինձ հարց եք տալիս, որը իմ լիազորություններին ամբողջությամբ վերաբերելի չէ եւ վերաբերելի է էթիկայով զբաղվող կամ էթիկայի գնահատմամբ զբաղվող մարմինների լիազորություններին, բայց եթե հետ վերադառնանք ընդհանուր իրավիճակին, բնականաբար ես ոչ մեկ անգամ եմ արձանագրել, հիմա էլ կարող եմ արձանագրել, որ կան ինչպես քաղաքական մեծամասնության, այնպես էլ քաղաքական ընդդիմության համատեքստում գործիչներ, ովքեր ոչ թե պարզապես խոսույթի տեսանկյունից, այլ ընդհանուր գործունեության տեսանկյունից միանշանակ, այո, եւ ես հատուկ եմ շեշտադրում ոչ միայն քաղաքական ընդդիմության, նաեւ քաղաքական մեծամասնության մասին։ Պաշտպանված են, թե պաշտպանված չեն, քաղաքացին գնում է հանրային քննարկման, իրեն այնտեղ դաժան ծեծում են։ Հիմա դուք ասեք, Հայաստանի Հանրապետության բարդ կլինի, դուխով կլինի, հերոս կլինի, քաղաքացին պաշտպանված է, թե պաշտպանված։ Ես բազմիցս եմ նշել, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների իրավունքների պաշտպանության առումով Հայաստանում խնդիրները բազմաթիվ են եւ այդ խնդիրները ոչ թե մի հարթությանն են վերաբերելի, դրանք վերաբերելի են տարբեր հարթությունների, տարբեր մակարդակների, տարբեր խնդիրների ու դրանք պետք է լուծումներ ստանան եւ այսպես ասեմ, նաեւ պատահական չի թե իմ տարեկան հաղորդման, թե վատ վերաբերմունքի ու խոշտանգումների կանխարգելման ազգային մեխանիզմի տարեկան զեկույցներում, նաեւ բարբերաբար հրապարակվող այլ զեկույցներում ու հայտարարություններում իմ այն դիտարկումը, որ այո, չափազանց շատ են իրավունքների պաշտպանության բնագավառում խնդիրները եւ դրանք պետք է լուծումներ ստանան։ Շատ ավելի մանրամասն այդ բոլոր խնդիրներին անդրադարձ մշտապես կատարում եմ։ Նորքի թաղապետը լավ է արել, վատ է արել, ասեք, դատապարտում եք, այդ բառը ասեք, հաստատ։ Խայլակ ջան, ես արդեն հարցին պատասխանեցի, որ ես ըստ էության չեմ հասցրել այդ միջադեպի վերաբերյալ տեղեկատվությանը, չէ, կարիք չկա ցույց տալ, ես նաեւ խոստացա, որ հենց անմիջապես կվերադառնամ գրասենյակ ուսումնասիրենք եւ բնականաբար ձեզ հետ կապի մեջ կլինենք, կարծում եմ իմ եւ մեր հաստատության հետ կապի առումով պետք է որ խնդիր չլինի, վստահաբար մենք անմիջապես նաեւ կփոխանցենք տեղեկատվություն մեր անելիքի հետ կապված։